Lassen wir schon. So hin ansamt Janatschumik. Wotsch, Parunda Tavosch. Bei Snaheramane Tavel Kotorelli Mombuchentanik. Mores, Hores, Kloches. Gedastanes. Ambuchentanikes. Asatzek Hentrem, Jerb Woroschetzik, Taliat Paschein, Spanel. Երբ մայրս խնդրեց այդ մասին։ Ձեր մայրը։ Երկու շաբաթ առաջ մղձավանջներիցս մեկում տեսա մորս դիակը։ Նա վեր կացավ, մոտեցավ ինձ ու ասաց. Գիտես, որ Թալյատ Փաշան Բերլինում է և ոչինչ չես անում։ Դու այլևս իմ որդին չես։ Երբ արթնացավ, որոշեցի սպանել նրան։ Ուրեմն ընդունում եք, որ ձեր ոչ իրը կանխամ